Եկեք անցկացնենք մեկ օր Թայլանդում միասին։ Արդեն գիտեք, որ առավոտները սկսում եմ յոգայով, բայց այս այսօրվա կադրերն եմ դրել, երեկվա պարապմունքը չէի նկարել։ Հետո գնացել ենք միասին քայաքինգի։ Իմ համար Թայլանդը աննկարագրելի սիրուն է, ամեն անկյունից նայում ես, մի հատ չքնաղ տեսարան է բացվում աչքերիդ առաջ։ Գնացինք նաև կրաբի փղիկներին տեսակցության։ Մենք չենք քշում, որովհետև դա վտանգավոր է փղերի առողջության համար, ցավոք դեռևս շատ երկրներում դա առաջարկվում է, միայն կերակրել ենք։ Առաջին անգամ նաև կյանքումս տեսա կաուչուկի ծառ, չգիտեմ անունը իրական հայերեն ոնց է, բայց այս լատեքսը ծորալով սենց հավաքվում է, ես TikTok-ով էի այս վիդեոները տեսել։ Ու նաև առաջին անգամ իմացա, որ անանասը փաստորեն ծառի վրա չի աճում, այլ սենց թփերով է աճում։ Որոշեցինք ընդմիջենք հնդկական խոհանոցում, այս Աոնանգում շատ-շատ համով հնդկական ռեստորաններ կա։ Յանը food կոմայի մեջ, ես լվացի այդ օրվա իմ հագուստները, որ փոշուց ազատվի, ու սենց հետաքրքիր կոնստրուկցիայով, տաքսիով գնացինք մայրամուտ նայելու։ Մեկ էս կադրի մեջ արևը ինչ կլոր ու սիրուն է։ Այսօրվա մերսման պլաններում ոտքերի մերսումներ, որից հետո գնացինք կերանք street food և 7-Eleven-ից խառը ուտելիքներ։ Շնորհակալություն, որ նայեցիք մինչև վերջ։ Պակա պուպսիկի։